Գորիսի մամուլի ակումբը կազմակերպել էր հանդիպում Գորիսի քաղաքապետ Վաչագան Ադունցի հետ նրա պաշտոնավարման 100 օրվա կապակցությամբ։ Ակումբի նախագահ Սուսանա Շահնազարյանը հանդիպման մասնակիցներին, լրագրողներին ներկայացնելու հանդիպման նպատակը ասաց. Ես երեկ փորձեցի մի քանի ձեր այս 100 օրվա արդիվ ինչ-որ մի փոքրիկ ուսումնասիրություն անել ու տեսա, որ առաջին համայնքի որպես համայնքի ղեկավար պարոն քաղաքապետը առաջին կարգադրությունը ստորագրել է հուլիսի 23-ին և դա վերաբերում էր ապօրինի շինարարության կասեցմանը ու ես մտածեցի, որ դա ճոտը խորհրդանշական կարող է լինել, որ ապօրինությունները պարբերաբար կամաց-կամաց կնվազեն մեր քաղաքում։ Այս ընթացքում 100 օրվա ընթացքում, 100 օր և մի քանի օր ավելի ընթացքում քաղաքապետը ընդունել է 60 որոշում է կայացրել, որոնք հիմնականում վերաբերում են տարբեր հանձնաժողովներ ստեղծելուն, վերահասիավորմանը։ Ես շատ ուրախացա, որ այդ որոշումների մեջ նաև կար մի քաղաքացու բնակարանային պայմանների բարելավման ուղղված որոշում, որովհետև կարծես թե նման որոշումներ քիչ են լինում, ընդհանրապես խնդիրների մասին, որ նախկինում։ Եվ նաև շատ լավ էր, որ շախմատի դպրոցի առավել ակտիվ երեխաների համար դուք ուսման վճարը զեղչել էիք։ Մոտ 30 հոգու տրվել է դրամական օգնություն, խրախուսելի է, որ ցանկը կծված էր որոշումներին, նա կազմում է մոտավորապես, եթե սխալում, ինչ-որ կարող է փոքր թիվ, սխալում 500 000 դրամի դրամական օգնություն, 100 մարդու ընդունելություն է կազմակերպվել, ես կլորացնում եմ ասեմ թվերը, բայց ի վնաս քաղաքապետը, ոչ թե ես ճոխացնում եմ, և ավականու 4 նիստ, որից 2-ը արտահերթ, մեկը ընդվորում, 2-ը մեկ շաբաթվա ընթացքում, ենթադրում եմ, որ դա կարևորություն ինձ ելնելով է եղել, եթե չեմ սխալում, վերաբերում էր դուժած ընտանիքներին դրամական օգնություն ցույց տալու մասին, և նաև քաղաքապետը 6 ուղերձ է հղել տարբեր առիթներով։ Բացի այդ, քաղաքում բոլորիս գիտենք, որ 2 շատ մեծ մասնագական միջոցառումներ կազմակերպվեցին, թթեին փառատոնը և Գորիսի տոնը, և մնացած բոլոր հանդիպումներ, քննարկումներ, խորհրդակցությունների մասին կարծում եմ, որ դուք գիտեք։ Գորիսի քաղաքապետ Վաչագան Ադունցը 100 օրվա ընթացքում հասցրել էր և սովորել և աշխատել, ուստի նահանդիպմանը եկել էր ասելիքով, իսկ ասելիքը ընդգրկուն էր 100 օրվա ընթացքում քաղաքապետը հասցրել էր հասարակությանը հզող հրատապ բազմաթիվ հարցերի պատասխանները ունենալ կոնկրետ գործերով։ Հիմնականում զբաղվել ենք այս 100 օրվա ընթացքում մեր պարտականությունների տարբեր բնագավառների վերաբերող մեր պարտականությունների կատարումներով, կազմակերպել ենք կոմունալ տնտեսության այդ համակարգի աշխատանքը, կատարել ենք փողոցների եզրահարումների ամենօրյա սանիտարական մաքրում, աղբանություն ամենօրյա, համակարգել ենք քաղաքի փողոցների գիշերային լուսավորության աշխատանքները, մենք փորձել ենք օպերատիվ արձագանքել նաև մեր սոցիալական կայքերում անդրադարձ ունեցող ցանկացած և դիտողության և առաջարկի, այդ մենք 5 լուսակետ ենք ավելացել հարգարժան Տիկին Մեսրոպյանի հաղորդման ընթացքում, հարգարժան Արևիկ Աբելյանի հաղորդման ընթացքում ներկայացված են խնդրին կապված գայլի այդ հանդիպատարի հետ, պատարի հա անձապ եղել եմ այնտեղ, նայել ենք եվ այդ տարածքում 5 լուսակետ է արդեն տեղադրված, նաև քաղաքի մաքրության հետ կապված տարբեր դիտողությունները ընդունելով նաև մեր աշխատանքին օգնելու նկատառում անմիջապես փորձել ենք արձանգանքել այդ դիտողություններին։ Ուրեմն ասեմ, որ Անկախության փողոցի վրա տեղադրվել են 30 հատ նոր լուսակետեր, որոնք և էներգախնայող լամպեր են, միաժամանակ նաև 5 տարի երաշխիքային ժամանակով, որ դրանք չպետքա 5 տարվա մեջ խափանվեն, և ասեմ, որ այդ լամպերը մեզ հատկացրել է անհատույց մեր մարզպետ պարոն Սուրիկ Խաչատրյանը, առաջի 30 հատը իր նվիրատվության շնորհիվ տեղադրել ենք, փորձելու ենք շարունակել նաև մենք մեր բյուջեի միջոցներով ձեռք բերել, ունենք ծրագիր 18 միլիոն դրամի, որպեսզի կարողանանք նաև շարունակենք այդ լուսավորության ապահովման գործընթացը մեր մյուս փողոցներում։
Araç anstilo vasıtasıyla iskapes ömnek bazmativ ծրագրեր, նաև արդեն կիսով չափ իրականացված ծրագրեր, որոնք մեր օրենսդրությունը թույլ չտալիս անմիջապես օպերատիվ անցնել աշխատանքի, միգուցե 100 օրվա մեջ ինչ որտեղ նաև աշխատանքների ինչ որ չափով ձգձգվելը կամ հապաղելը, որը նաև ինձ համար հաճելի չէ որպես աշխատանքների ուշացում, քանի որ նաև ձմեռային արդեն սեզոնի ենք, եղանակի ենք առաջվում, բայց ունենք օրենսդրական մեզ նորմատիվ ակտեր, ունենք կարարության որոշումներ եւ դրանց համապատասխան պարտավոր ենք շարժվել, այսինքն մենք անց ենք ացել ավականունիստ, ավականունիստով որոշել ենք այդ ուղղությունները կատարվելիք աշխատանքների, ավականունիստը ունի որոշակի ժամանակահատվածքը, ժամանակաթացքը նիստի եւ կազմակերպման եւ նաեւ նիստի օրինական ճանաչել, այսինքն փորձակնության ժամանակաշրջաններ, դրանից հետո մենք ունեցել ենք նաեւ նախագծի պատվիրման ժամանակաթացք, այնուհետեւ մրցույթների կազմակերպման ժամանակաթացք, որպեսզի այդ մրցույթով որոշվի աշխատանքը կատարողը, այդ իսկ պատճառով այդ օրինական գործողությունների շարքը մեզ օպերատիվ, ավելի օպերատիվ աշխատելու հնարավորություն չեն տվել, սակայն ես գտնում եմ ավելի լավ է աշխատել օրենքի սահմաններում ճիշտ, քանց ավելորդ օպերատիվություն հանդես բերել օրենքի խախտումով։ Ասեմ, որ այդ գործընթացների մեջ են նաև մեր քաղաքում 100 հատ աղբարգղի ձեռքբերումը, մրցույթը եղել է, շահող կազմակերպությունը կա արդեն առաջին մատակարարումները եղել են, մենք մրցույթով նաև ձեռք ենք բերել քաղաքում 10 նստարաններ գործնական շագրումով և 15 աղբարգղներ, տեսել եք երևի, սակայն ասեմ, որ կոնկրետ իմ կարծիքն է, դա նաև մենք հասարակական քննարկումներ կանենք, երևի Գորիսի համար հետագայում մենք կպատվիրենք Գորիսի համար տիպիկ նստարաններ, որտեղ դա ամբողջ հանրապետությունում նույնն է, առաջին քայլը նաև ուղղակի ժամանակի նաև համար արեցինք, բայց մենք փորձել ենք Գորիսը ինքնուրույն քաղաք, ինքնատիպ քաղաք կա, և նաև այդ լուծումները ինքնատիպ անենք, կանգառների, ցուցանակների, փողոցների, համարակալում տների, ուրեմն քարտեզներ պատրաստել մեծ վահանակներով, և այդ բոլորը անելու ենք մեր քաղաքին հարիր տեսքով, ուղղակի սկզբի համար մեր դասատին ստումա չէր խանգարում հարապարակում տեղադրելու համար, արեցինք ընդհանուր ձևով, ասեմ, որ մենք ծրագրել ենք քաղաքապետարանի, ինչ որ ասում ծրագրել ենք, դա Գորիսի քաղաքի ավականու հետ միասին համատեղ ենք որոշել, ունեմ քաղաքապետարանի շենքի նորոգման աշխատանքներ, մասնագի մի մասի, այսինքն ջերմուսման պատուհանների և միջանցքների գոնե, ինչքան կբավարարի, այսինքն 20 միլիոն դրամի կարգով նախատեսել ենք այդ աշխատանքների համար, ինքս էլ գտնում եմ, որ քաղաքը առաջերտին ներկայանում է ինձ քաղաքապետարանի շենքով, և մենք պարտավոր ենք մեր քաղաքացիներին և մեր հյուրերին պատշաճ տեսքով ընդունել, այդ իսկ պատճառով առաջիկայում կլինի նաև, այսինքն կատարվում է նախագծային աշխատանքներ, առաջիկայում մրցույթ կհետարենք նաև աշխատանքների կատարման համար, ունենք ծրագրված փողոցների փոսային նորոգումներ, որը նույնպես ինչ քաղաքապետ լինելս էլ լինում էր դեպքեր, որ ես էլ էի դժգոհում, որ փոսային նորոգումներ պետք է գարնանը կատարել, սակայն հասկանալի պատճառներով նորից այս տարի հասանք միջև ձմեր, և ամսի 10-ին լինելու է նաև փոսային նորոգումների մրցույթը, հաղթող կազմակերպության հետ պայմանագրերը կնքենք, 25 միլիոն դրամի չափով նախատեսել ենք փոսային նորոգումների և ճանապարհային կից կառույցների, այդ թվում ավանգարդ թաղամասում ջրահեռացման հարցը լուծենք, քանի որ միանգամից չենք կարող այնտեղ մեծ ծավալի աշխատանքներ պետք կատարել, գոնե ջրահեռացման հարցը լուծենք, որպեսզի հեղները, ուրեմն ջրերը չշարունակեն ճանապարհը քանդել, և մեր զբոսայգու այն ջրի հեղատարի հարցը կկարգավորենք այդ նույն 25 միլիոն դրամի շրջանակներում, որպեսզի տեղադրենք բետոնե ուրեմն առուներ, որպեսզի ջուրը, ինչպես տեսնում եք, մշակույթի տան կողքով հասում է, այդ հարցը կարողանանք լուծել, ունենք նաև նախատեսած այդ ծրագրերի շրջանակներում մենք մեր մսուր մանկապարտեզ, այսինքն համայնքային
նախադրբացական ուսումնական հաստատությունների մասնակի նորակման աշխատանքները 3 միլիոն դրամի շրջանակներում։ Ժամանակաշրջանի ընթացքում նաև մեր աշխատանքին զուգահեռ տարվել է նաև պետական կառույցների եւ այդ կառույցների կողմից աշխատանքներ գործ քաղաքում, այդ թվում ուրեմն ասֆալտապատվել է 186 միլիոն դրամ, այսինքն դա սկսվել է դեր գարնանից եւ շարունակվում է աշխատանքները 186 միլիոն դրամի ուրեմն ֆինանսական ներդրում է արվել եւ բարեկարգվել է M2 ճանապարհը 4.5 կիլոմետրը Քրիստոպետ փողոց ամբողջությամբ եւ Սյունիքի փողոցի մի հատվածը։ Գիտեք, տեսել եք մայթերով եւ նաեւ ճանապարհային ծածկը ավարտվել է այդ աշխատանքները։ Սյունիք Զանգեզուր բարեգործական հիմնադրամի միջոցներով շարունակվել են Գրիգոր Տաթևացու հրապարակի աշխատանքների ընթացքը, նաեւ այդ աշխատանքները այսօր ուրիշ մենք աշխատանքային հանդիպում ունեցանք հրապարակում եւ քննարկեցինք այդ աշխատանքները վերջնական տեսքի բերելու իսկ կարճ ժամանակաշրջանում, որպեսզի հրապարակը ամբողջանա, եւ նաեւ Արցախյան ազատամարտի զոհվածների հիշատակին կառուցող հուշահամալիրը, գիտեք, որից էլի Սյունիք Զանգեզուր բարեգործական հիմնադրամի միջոցներով եւ այդ հիմնադրամի հիմնական ուրեմն ֆինանսական ներդրողը, գիտենք, Ելենոդիս Սյունիքի մարտպետ Հարգաժան Սուրեն Խաչատրյանն է եւ նաեւ այդ աշխատանքներն են շարունակվում։ Ուրեմն ասեմ, որ տրանսպորտի բնագավառում քննարկումներ են կանցկացել հասարակական տրանսպորտի գոյից քաղաքում աշխատող հասարակական տրանսպորտի աշխատանքի ռեժիմի հետ կապված, գիտեք, որ միջև անդրադվել է նաեւ նման հարցեր բարձրացված ձեր կողմից եւ շատ կոնկրետ հանձնարարականներ է տրվել, որպեսզի մրցույթի համապատասխան այդ մեքենաները շահագործվեն մինչև ժամը 21:00-ն, իհարկե 21:00-ն վերջի երթի ժամանակը չի լինի, այսինքն իրենք վերջի երթը կկատարեն ավելի շուտ կսկսեն եւ շարունակությունը մինչև 21:00-ն։ Եվ նաև ոչ աշխատանքային օրերին ես կխնդրեմ, որ օկտոբերի առիթից, չնայած մեր մոտ համապատասխան աշխատողներ կան, որոնք հետևում են այդ ընթացքին, սակայն եթե ինչ-որ շեղումներ կամ ոչ նորմալ սպասարկման երևույթներ կտեսնեք, ես կխնդրեմ նաև արձագանքեք, ասեք, եւ ասեմ նաև ընդհանրապես գործի հետ կապված ցանկացած խնդիր, ցանկացած հարց ես գտնում եմ կարելի է լուծել բոլորովս միասին, այսինքն մենք առաջերտն ենք պետք քաղաք համալենք մերը, մենք մեզ համալենք քաղաքի տեր եւ միասին այդ տիրոջ զգացումով քաղաքի մասին մտածենք։ Իսկ անդրադառնամ նորից դրան քիչ հետո, ուրեմն տվել է համայնքի տարածքում գործող տաքսիների ծառայության իրականացնելու 2 թույլտվություն ունի այդ ընթացքում, ասեմ, որ տաքսի ծառայության աշխատակիցների մի մասի հետ եմ հանդիպել, կար նախկինում դժգամություն պետական տուրքերի վճարելու, տարեկան ընդամենը 15,000 դրամ։ Ես հանդիպման արդյունքում գոհեմ, որ մարդիկ ընդունեցին, որ դա ամեն ինչ արվում է իրենց համար, մեր քաղաքի համար, արվում է իրենց երեխաների համար, եւ մարդիկ պատասխանատվություն հայտնեցին այդ տուրքերը վճարել, եւ մենք նաեւ առաջկայում կունենանք տաքսիների կա որոշում ավականո կոնկրետ հատկացված տեղեր տաքսիների կանգնելու, մենք գծանշումներ կանենք, նշաններ կտեղադրենք եւ կպարտադրենք, որպեսի մեքենաները կանգնեցնեն այդ նշագրված տեղերում եւ ոչ ըստ ցանկության ցանկացած տեղ, եւ դա բանավոր նաեւ պայմանավորվածություն կա դրանց հետ։ Այդ գործում մեզ զանգեցում են նաեւ ոստիկանության գործի տարածքային մարմնի աշխատակիցները, օգտվելու առիթից շնորհակալություն եմ ուզում հայտնել, որ մեր եւ ճանապարհային ոստիկանություն եւ ոստիկանության ամբողջությամբ պաշտպանում է մեր ցանկացած նախաձեռնություն եւ ցանկացած պահանջ հասարակական կարգի լրացուցիչ պահպանության հարցում պատրաստականություն եւ նաեւ իրենց աշխատանքային ճիշտ մոտեցումով կարողանում են կարգավորել այդ հարցերը։ Ասեմ, կրթության մշակույթի բնագավառում ունենք ուրեմն հաստատուն գործունեություն ծավալող մեր նախադրբության ուսումնական հաստատություններ, որտեղ հաճախում են 881 երեխաներ, ցուցակային թիվը այդքան է, ունենք երաշտական դպրոցներ 217 ուրեմն հաճախումներով եւ արվեստի դպրոց 62 սաներով։ Ասեմ նաեւ, որ այս հաշվետու ժամանակաշրջանում եւ նաեւ մի փոքր ավելի շուտ
մինչ ընտրությունները Սյունիք Զանգեզուրի Բարեգործական Հիմնադրամը վստահանձնել էր մանկապարտեզների, այսինքն նախարարական շնորհական հաստատությունների երեխաների վարձավճարը փոխհատուցելու այդ պարտավորությունը եւ դա կատարվեց մինչեւ նոյեմբերի 1-ը ներառյալ, այսինքն այդքան ժամանակ երեխաների ծնողները այդ մանկապարտեզների վարձը չեն վճարել։ Գիտեմ այդ հարցը ձեզ անհանգստացնելու, ասեմ նաև առաջ անցնելով, որ մարզպետը արդեն դա ֆինանսավորում է Սյունիքի մարզպետը, եւ Սյունիքի մարզպետը արդեն մարզի մարզպետն է, եւ նա միայն գոլիս երեխաների համար չպետք է մտածի, նա պետք է մտածի ամբողջ մարզի համար, ինձ թվում է նաև դա է պատճառը։ Միաժամանակ նաև ասեմ, որ մեր մանկապարտեզների, այսինքն նախարարության ուսումնական հաստատությունների տնօրենները բազմաթիվ անգամ նմանատիպ հարց են բարձրացրել իմ խորհրդակցությունների ժամանակ, որ եւ որին ես էլ եմ համամիտ, որ չի կարելի բոլորի պետ չէ, բոլորի վարձերը զիջել, որովհետև բոլորը չէ, որ անապահով են։ Տեսուք, իմ երեխան այցելում է մանկապարտեզ, իմ երեխայի վարձ զիջելու կարիք չպետք է լինի։ Այդպես պատճառով կարելի է նաև մոտենալ տարբերակված ձևով, խիստ անապահովների հարցով մենք կմտածենք, եթե մենք հնարավորություն չենք ունենա, նորից կխնդրենք Սյունիք Զանգեզուրի Բարեգործական Հիմնադրամը օգնի։ Հաշվետու ժամանակահատվածում կազմակերպել ենք մի քանի ուրեմն տոների և հիշատակի օրերի հետ կապված միջոցառումներ, ընդունելություններ։ Օգոստոսի 23-ին Գորիսում առաջ անգամ նշեցինք թթի փառատոնը, որը գիտեք, որ ծրագրված էր ավելի վաղ, ասեմ, որ հաջորդ տարվա և ընդհանրապես հաջորդ բոլոր տարիների համար նախանշել ենք հուլիսի առաջի շաբաթ օրը, որպեսզի իսկապես ցույց լինի, և նաև որպեսզի տուրիստական լավ սեզոնում լինի դա։ Մի քանի օր առաջ ես էլի Էկոնոմիկայի նախարարության տուրիզմի վարչությունում էի, նրանք վերջնականապես ֆիքսեցինք հուլիսի առաջի շաբաթ օրը, ես թվում է դեմ չեք, երևի ճիշտ ժամկետն է, հարմար ժամկետն է դա։ Գնահատականները դուք կտաք ինչպես է անցել փառատոնը, ամենայն դեպս ես իմ հերթին շնորհակալություն եմ հայտնում բոլոր և կազմակերպիչներին և մասնակիցներին, որ կարողացանք տոնը դարձնել բոլորինս, և ուզում եմ ընդհանրապես Գորիսում ցանկացած միջոցառում բոլորինս դարձնենք։ Սեպտեմբերի 1-ին գիտելիքի և դպրության օրը մեր մասնակցությունը ունեցանք դպրոցներում այդ միջոցառումներին։ Սեպտեմբերի 3-ին արտակագիրավիճակների աշխատողների օրը ընդունելություն կազմակերպեցինք մեր ավականունիստերի դահլիճում, և շնորհակալագրեր տվեցինք այդ ոլորտի լավագույն աշխատողներին։ Սեպտեմբերի 23-ին անկախության տոնը նշեցինք մեր հրապարակում, գիտեք, հոկտեմբերի 5-ին ուսուցչի օրը մեր թատրոնի շենքում և ընդունելություն, շնորհակալագրեր հանձնում, հետագայում նաև համերգային մաս։ Հոկտեմբերի 10-ին Գորիսի տոնը նորից փորձեցինք դարձնել բոլորինս, և դա ինչ-որ չափով հաջողվեց, բայց ես կուզենայի, որ հաջորդ տարիներին մենք մի տեղ նաև եղանակը խանգարեց, մի տեղ նաև մեր կազմակերպական ինչ-որ փոքր թերությունները, որ չկարողացանք ավելի շուտ սկսել դրա կազմակերպման, այսինքն ես թվում է հենց Գորիսի տոն նշելուց հետո նաև մենք հաջորդ տոնի համար պետք է մտածենք, և այդպես այդ կազմակերպական առանձին թերությունները նաև շտկենք։ Ուրախալի էր, որ այդ տոնին մասնակցեցին նաև մեր հյուրերը, որոնք շատ նաև գոհ, նաև ոգևորված հեռացան Գորիսից, դա Վիեննի և Բելարուսի Նեսվիջի պատվիրակություններն էին, որոնցից նաև շնորհակալական նամակներ եմ ստացել, և նաև ավելի արդյունավետ, ավելի առարկայական համագործակցության պատրաստակամություն ու նաև կոչեր եմ ստացել իրենցից, ես էլ նույնն եմ ասում, որ մենք պետք է սրանից հետո իրար հետ համագործակցենք, այդ ավելի արդյունավետ ոչ միայն փոխայցելությունների և միասին միջոցառումներ նշելու ձևով, այլ նաև առարկայական, ինչպես Վիեննից ստացվում, նաև Նեսվիջի հետ դառնանք, արդյունավետ շփումներ ունենանք։ Ուրեմն ասեմ, որ այդ ընթացքում կազմակերպել ենք համանքի սոցիալապես անապահով ընտանիքների դպրոցահասակ երեխաների համարային հանգիստը, տրանսպորտ ենք տվել, և նաև կազմակերպել ենք, որպեսզի անվտանգ տեղափոխվեն և այնտեղ անցկացնեն իրենց հանգիստը, այսինքն հանգավանում, որը նաև առաջի անգամ չի, այդ ճամփաները միշտ կա, և նաև մյուս տարիներին ենք կազմակերպելու դա։ Վերջերս նաև եղավ ամենախելացի այս էլեկտրալ խաղ շոուի
կապանյան փուլը մոտեցել է տրանսպորտով ապահովեցիք երեխաների անվտանգ տեղափոխություն ապահովան եւ կապանից հետ վերադարձը ունեմ ան ֆիզկուլտուրայի եւ սպորտի բնագավառում դեր անելիքներ շատ ունենք սակայն առանձին միջոցառումներ կազմակերպվել են եւ նաեւ ասեմ որ մեր երկու հիմնական ուղղությունները դա մեր գոլիս 2000 պատանեկ ֆուտբոլիստների թիմը որը շատ լավ փայլուն արդյունք է տալիս եւ մենք փորձում ենք նաեւ նրանց այդ ծախսերն եք հոգում եւ երեխաները իսկապես լավ արդյունք են տալիս եւ ունենք նաեւ մեր ամբողջամարտի նորից էլ հաջողված փորձը որ պետք է ամեն ինչ անենք որպեսզի ավելի լավ զարգացնենք եւ նաեւ դալիճի հետ կապված խնդիրներ կա առաջիկայում փորձում ենք կարգավորել նաեւ այդ դալիճի հարց խնդիրները լուծել սոցիալական ապահովության բնագավառում ասեցինք նաեւ այդ դիմում խնդրանքներին ենք ընդառաջել եւ սոցիալական տներում եմ եղել ես մեն վերևում երեք սոցիալական տունը գիտեք հանդիպել եմ այնտեղի բնակիչների հետ նաեւ եւ խորհրդատվության կարգով եւ նաեւ կոնկրետ առաջարկներով կոնկրետ ուրեմն ձմեռացման հետ կապված խնդիրներ են կարգավորել այսինքն ընթացքի մեջ է եւ պետք է ամեն ինչ անենք որպեսզի սոցիալական տները միշտ մեր ուշադրության կենտրոնում լինեն եւ հնարավոր չափով մենք կարողանանք աջակցել նրանց արտաքին կապերի միջհամայնքային կապերի եւ միջազգային կապերի գծով ուրեմն ամրանը գոյություն են եղել Ֆրանսիայի Ագրոտեկ քոլեջի ուսանողները, Ֆրանսիայի Վիեն քաղաքի Ագրոտեկ քոլեջի ուսանողները 24 ուսանող եւ 3 դասախոս կազմակերպել են նրանց Երևանից տեղափոխվել Գորիս այդ 10-րդ ընթացքում նրանց տրանսպորտային ծախսերն է հոգացել եւ նաեւ հետ վերադարձը Սևանով Երևան, Երևանում շրջագայություն եւ այդ ուսանողները շատ գոհ շնորհակալ Գորիսից հեռացել են այդ ընթացքում ես ինձ հետ նաեւ իմ մոտ հանդիպում եմ ունեցել եւ ես կարևորում եմ ոչ միայն նրանց այդ ֆիզիկական աշխատելու կամքն ու ցանկությունը, որ նաև այդ երթուղիներ են պատրաստել 5 գոլիսում մեզ համար, բայց առավելևս շատ կարևորում եմ այդ փոխադարձ շփումները, որ մեր գյուղատնտեսական քոլեջի եւ Ֆրանսիայի Ագրոտեկ քոլեջի ուսանողների եւ դասախոսական կազմի միջեւ է ստեղծում, այսինքն դա կնպաստի այլ ավելի լավ ծրագրերի եւ ավելի լավ նախագծերի իրականացմանը եւ ինչու՞ չէ նաեւ զուտ մարքային շփումների ակտիվացմանը։ Մեկ ամիս 10 օրով գորիս է ժամանել գրեվ կազմակերպության թոշակառու ուսուցիչներ առանց սահմանի կազմակերպության կամավորը, որ այսօր էլ գորիսում է եւ կազմակերպում է մեր մոտ ֆրանսիայի ուսուցման այդ դաստասները եւ ասեմ որ հաճախակեի մեր հանդիպումները մենք փորձել ենք իրենց ցանկությամբ իր ուզած տեղը նաեւ պայմաններ ստեղծել բնակության համար ասում եմ թե դա մեզ հաջողվել է եւ նաեւ զուգահեռ մինչ իրենց այցելելը մենք ունենք այդ կենտրոնում խնդիր ջրից խոնավությունից հատակի հատակոնացվել էլ հասցրեցինք նաեւ այդ նախամուտքի այդ հատակի նորոգում իրականացնել որպեսզի եւ մեր կազմակերպության նորմալ գործունեությունը ընդանա եւ նաեւ այդ կամավորի բնակության համար նորմալ պայման լիներ ուրեմն հաճախակի շփումները կապերը կան միջազգային կառույցների եւ Հայաստանում գործող դեսպանատների հետ կփորձենք այդ կապերը ավելի զարգացնել որպեսզի գործում ներդրումային միջավայրը ավելի լավացնենք որպեսզի նաեւ ոգևորենք ներդրումներ կատարելու գործում ասեմ որ նաեւ մեր գործեցիները որոնք գտնվում են արտերկրում արդեն մեծ հետաքրքրություն են հանդես բերում նաեւ նույնիսկ կա օգնելու կոնկրետ նաեւ ցանկություններ կոնկրետ ծրագրերով եւ փորձելու ենք այլ ավելի ակտիվացնել կապը արտերկրում գտնվող գործիչների հետ եւ պետքա գործ լինի բոլորի սիրելի վայրը բոլորի հայրը ոչ միայն հայրենիք այլ իսկապես անամփեր սպասեն երբ են վերադառնալու գործ եթե ոչ մշտապես բնակվելու գոնե ամառային արձակուրդներ գործում անցկացնելու եւ ինչու՞ չէ նաեւ գործում ներդրումներ անելու Ուրեմն ասեմ, որ գորիսում կայացել է ՄԱԿ-ի Rio 20 + 20 կայուն զարգացման գագաթնաշողի ուրեմն հետ Rio + 20 համաշխարհային գործընթացների աշխատանքները կարգավորելու նպատակով ստեղծված միջգերատեսչական հանձնաժողովի կայուն քաղաքներ կանաչ ճարտարապետության զարգացում ենթահանձնաժողովի արտագնահատական նիստը շատ լավ քննարկման ընթացքով անցավ ձեզ ներկայել կայ մենք գոլիս նաև շահել է ուրեմն պիլոտ ծրագրի իրականացնելու այդ պատիվը Միացյալ Ազգերի Կազմակերպության Եվրոպայի Տնտեսական Հանձնաժողովի
եւ ավստրիական միջազգային տնտեսական համագործակցության կազմակերպության հետ համագործակցության շրջանակներում եւ ես մասնակցել եմ նաեւ Երևանում անցկացված խորհրդաժողովին խելացի քաղաքային լուծումներ անցումային եւ զարգացող երկրների համար այդ պիլոտային ծրագրի շրջանակներում նաեւ զեկուցում ունեցել եւ հանդիպում եմ ունեցել նաեւ այդ ղեկավար կազմի հետ նաեւ այդ պաշտոնական մասից դուրս եւ ասեմ որ մեծ պատրաստակամություն եւ ցանկություն ոգեվորություն կա որպեսզի գործում ոչ միայն դեկլարատիվ բնույթի այդ հարաբերությունները զարգացնել կամ ծրագրել մշակեկային նաեւ ծրագրել մշակված ծրագրերի արդյունքում նաեւ կոնկրետ դոնորներ գտնենք ու կոնկրետ ֆինանսավորում լինի եւ ասեմ որ սկզբի համար դա ոգեվորիչ է որովհետեւ իսկապես մարդիկ պատրաստակամություն հայտնեցին որ կոնկրետ գործերով նաեւ հանդես գալ ու իրագործել այդ ծրագրերը գործում է քաղաքաշինության նախարարի պատվիրակությունը նախարարի գլխավորությամբ մենք հանդիպել ենք պարոն նախարարի եւ իր թիմի հետ եւ նորից պատրաստակամություն հայտնվեց առաջիկայում գործում մեկ կոնկրետ թվամասի մենք նախապես պայմանավորվեցինք մեր այսպես ասած գազի շենքերի թվամասի հետ կապված որպեսզի այնտեղ եւ նախագծում արվի եւ կոնկրետ միջոցներ ձեռնարկվի եւ ներդրումներ արվի որպեսզի թվամասը սարքենք ժամանակակից գեղեցիկ լավ բալետես թվամաս կան ծրագրեր շատ են եւ շնորհակալ եմ բոլոր այն կազմակերպությունների ծառայողներին ովքեր ուզում են իսկապես գործում կոնկրետ գործեր անել եւ ես էլ գտնում եմ որ ավելի շատ կարեւոր է ընդհանրեն դեկլարացիա դեկլարատիվ մոտեցումից անցնել կոնկրետ գործերի եւ արդյունավետ աշխատանք տանեք ես ցտում եմ դա կստացվի կստացվի առավել եւս բոլորիս համատեղ աշխատանքի շնորհիվ առաջիկայում ամսի 18-ից 19-ին ավստրիայի գրաս քաղաքում լինելու է նաեւ այդ պիլոտ ծրագրով կապված խորհրդաժողը որին ես պետք է մասնակցեմ հրավեր եմ ստացել ավստրիայի գրաս քաղաք եւ այնտեղ ելույթ պետք է ունենամ Վաճական Ադունցին լսելուց հետո լրագրողները, ովքեր հասարակության խոսափողն են, հետաքրքիր քաղաքի մարդկանց հոսո բազմաբնույթ հարցեր առաջադրեցին քաղաքապետին, պատասխանները հուսադրող էին։ Նակարանը շքեղու հարմարավետ է ձեր տան ինտերիերին համապատասխան վարագույրներով, իսկ այդ հնարավորությունը ձեզ տալիս է Գորիսի անկախության 11 հասցեում Գորիս Էլեկտրոնիքսի արևանությամբ գտնվող անուրջ դեկոր վարագույրների մասնագիտացված խանութ սրահը։ Այստեղ ներկայացված վարագույրների 200-ից ավելի տեսականին ձեզ ընտրելու մեծ հնարավորություն է ընձեռում։ Դուք ունեք նաև տեղում ցանկացած ոճի վարագույր պատվիրելու հնարավորություն, լավագույն կարող վարպետների շնորհիվ, նաև գորգեր անկողնու զանազան պարագաներ, սեղանաթոր ջահեր գնելու հնարավորություն, նոր տարին դիմավորեք ձեր տանը հարիր, նոր հանդերձանքով, անուրջ դեկոր, երջանկության, հաջողության բանաձև։